Ահա եւ վերջ սիրելիներս մեր փոքրիկ սեղանն արդեն պատրաստ է։ Առավոտ շուտ եմ բերել ժամը 7-ին, դե ամբողջ մասերով արինում ես ու ամուսինս հավաքեցինք։ Պրծանք կարծում եմ գեղեցիկ է նայվում։ Այսպես դոյկան էլ արդեն նստած է, սպասում է որ սուրճ խմենք, թե փոքրիկ սեղանի մոտ։ Ու ես կակաո խմի։ Ու ձեկան կակաո խմի։ Այսպես մենք ունենք այստեղ սեղան, դեռևս մի տարի ու կես առաջ, ուղղակի ինքը ապակուցեր ու ծայրերը սուր էր։ Այս սեղանը։ Հա, ծայրերը սուր էր ու ապակուցեր, վտանգավոր էր շատ, դրա համար մենք վերացրեցինք տանից, ծայր կամ փոքրեր ու անթատ գլուխներ խփում կամ հետո ինչ որ բանով խփում էր սեղանին, մտածում էին կջարդվի, բայց հիմա արդեն Զոյկան մեծ է, ոդք չի կարելի արևս դնել։ Զոյկան արդեն մեծ է ու չի խանգարի, որ մենք նստենք, ես ու պապան սուրճ խմենք։ Զոյկան էլ կակաո, չէ՞։ Այսպես։ Բարի լույս սիրելիներս, հիմա իսկապես ողջույն։ Գնա հետո քեզ ցույց կտամ։ Այսօր օրը շաբաթ է ու ես ու Զոյկան արտացել ենք առավոտ շուտ, գեսը դեռ քնած էին ու գնում ենք առևտրի։ Գիտեք, որ մեզ մոտ կիրակի օրը խանութները փակ է ու կան այնպիսի կարևոր բաներ, որոնք պետքա գնենք երկու շաբթի օրվա համար հենց թեկուզ երեխաներին, ու այսինքն բոլորիս էլ, արդեն բոլորս էլ դպրոցական ու ուսանող ենք, ինչ որ ընդմիջման համար, ընդմիջում պատրաստելու համար, այդպես ասած, իրենց յաուզեն վերցնելու համար, դպրոցի համար, բանջարեղեն, մրգեր, երշիկեղեն ունենք, տանը չէ, հաց, թարմը, չնայած թխելու եմ, տեսակ այն փոքրիկ հատվածը, որ նկարել էի, այդ երեկեր ուրբաթորը, ու հետո օրվա ընթացքում էլ ոչ մի բան չեմ նկարել, ուզում էի նկարել, բայց անընդհատ չէր ստացվում, որովհետև շատ զբաղված էի, շատ գործեր ունեի անելու ու չէր ստացվում։ Այդպես որոշեցի այսօր գոնե մի փոքր նկարեմ, չգիտեմ, ամբողջական վլոգ այսօր կստացվի թե չէ, ամեն դեպքում այսօր օրը շաբաթ է, ասեմ, որ իմանաք, այդ չնայած թե դուք արդեն գիտեք, ի սկզբանե իմ ալիքը այդպես է եղել, որ ես մեկ օրվա վլոգ գրեթե երբեք չեմ տեղադրել, միշտ ասենք մի քանի օր նկարել ենք, հետո արդեն տեղադրել ենք։ Երեք ուղակի նկարել էին մի փոքր հատվածը, տեսակ վերջապես բերեցին մեր ժուրնալի սեղանը, այդ հատվածներ ես ու ամուսինս հավաքեցինք, քանի որ առավոտ շուտ էր, դեռ մենք էլ, իսկ ես էլի, գիշերած գեստով էի ու դրա համար չնկարեցի այդ ընթացքը հավաքելու, չնայած որ շատ եմ սիրում ու շատ հավես է, երբ որ այդ ծրագիր, այդ գծագիրը դնում ես դիմացդ ու արագ-արագ հավաքում ես, ու ամեն անգամ ամուսինս ասում է, «Ա, բայց դու ինչի մեբելի գործ չես անում»։ Ասում է, «Այնքան լավ է մոտդ ստացվում, այնքան շուտ ես կողմնորոշվում, ինչ պետք է անես, որը որից հետո պետք է դնես, որը որտեղ պետք է անես», նույնիսկ որ ծրագրի վրա տված է, ասենք, 1 ժամ կամ կես ժամ, ինձ մոտ ավելի արագ է այդ կատարվում։ Ասում է, «Ինչի մեբելշիկ չես դարձել»։ Այդպես ուրեմն հիմա գնանք խանութ, առևտուր անենք, հետո այսօր խմոր եմ արել, էտել արեցի, նոր դուրս եկա, միջև Զոյկան նախաճաշեց, այսօր պատրաստելու եմ, հիշում եք իմեջում կար են իմ հեղինակային բաղադրատոմսը, սմբուկը, միսը խմորի մեջ, այդ եմ ուզում պատրաստեմ, չգիտեմ, խմոր շատ եմ արել, երևի հացել կթխեմ կամ եթե ուզեն երեխեքը մի հատ փոքրիկ պիցա կպատրաստեմ իրենց համար, ամեն դեպքում ընթացքը ցույց կտամ, չնայած այդ շատ համեղ բաղադրատոմսա ու եթե կուզեք հղում ամբողջական կդնեմ, կարող եք հղումով անցնել եւ պատրաստել։ Այդպես հիմա մենք հասնում ենք խանութ, արդեն գնանք առևտուր անենք, վերադառնանք տուն ու տեսնենք հետո էլ ինչ ենք անում։ Ուզում ես ողջուն ես։ Հա, արի, արի։ Միացրած է, խոսի դե։ Այսօր մենք գնենք խանութ։ Հա։ Ինչ պետք է առնենք։ Մի վազի, նկարում եմ քեզ։ Դեմ էսի դեռ։ Հա, ինչ պետք է առնենք։ Հաց, սիր։ Մենք կոֆեր ենք եկել։ Սենց քենդի է կարել ու Զոյկան իրավունք ունի մեկ հատ բան ընտրելու, չէ՞, որ ինքը գալիս է խանութ, ու Զոյկան ընտրել է այս քենդին։ Հա։ Զոյկա, քանի հատ բան կարելի է ընտրել։ Մի հատ, չէ՞, գոլես։ Մենակ մի հատ, չէ՞։ Ուրիշ ոչ մի բան չի կարելի, ամեն անգամ մի հատ։ Սա սիրարևս։
Ես ինչ մենք արդեն տանենք, ինչ եմ գնել, սմբուկներ, այստեղ մի հատ դրեցի, կաթ, տոմատ, զոյկայի կոնֆետներն է, տակը ձունը, այս մակարոնները, որը մենք ուտում ենք տարբեր ֆիրմաների, բայց հենց այս բիո ամբողջական ծորենի, այս երկար բրինձներն է, մածուն չունենք, ուղղակի այս խանութինը միայն այս լակտոզը ֆրայն ենք սիրում, այս ձիթայուղ, արևածաղկից է դա, այսինքն անանաս, սուրճ, այս սուրճն ենք խմում միայն ու միայն արդեն 13 տարի է եւ ավել, ինչ էստեղ ենք, այսինքն կամ էլ սրա այս նույնը կա, էլի շպարում կա, այս շատ համեղա, այս գրեյպֆրուտա, որը շատ քողցր է, ահա որ շատ, այսինքն գրեյպֆրուտի բլուտ օրանջ, ինքը ապերսինի եւ գրեյպֆրուտի, նարինջի եւ գրեյպֆրուտի պատվաստումն է ու շատ համեղա, գազար, պղպեղ ու այս այս վաֆլիները մի ժամանակ շատ-շատ էինք ուտում, ինքան քիչ մեծա, շատ համովա, շատ համովա, ուղղակի շատ կալորիական է, երևի կլինի մի 2-3 տարի եւ ավել, որ չեմ գնել, այսօր որոշեցի գնեմ այս էսպես, այս էլ գնումները խմորս էլ արդեն հետ հունցեցի, հիմա մի հատ սուրճ խմենք ու սկսենք։ Ինչ է մեզ հարկավոր մեր համեղ ուտեստը պատրաստելու համար։ Վերցրել եմ խոզի փապկամիս, սմբուկ, սունգ, կանաչեղեն, ձիթայուղ, որի մեջ տապակենք, համեմունքներ եւ իհարկե մեզ հարկավոր է լավ հասունացած սովորական մատնաքաշի խմոր։ Այսքանը, ուրիշ բան պետք չի, կարող եք ավելացնել կարտոֆիլ, եթե սիրում եք կամ գունավոր պղպեղներ, մերոնք գունավոր պղպեղները սիրում են միայն ու միայն թարմ վիճակում, դրա համար ես այստեղ չեմ ավելացնի, հիմա ինչ ենք անելու, ընթացքը ցույց կտամ։ Ուրեմն բոլոր բաղադրիչները պետք է մաքրենք եւ կտրատենք խորանարդերի, դե սունկը մի փոքր ավելի փոքր իհարկե կստացվի, ամեն դեպքում կտրատում ենք խորանարդերի, ինչ չափի որ ուզում ենք, բայց շատ մանր պետք չի, ցույց կտամ վերջում, եւ պետք է շատ ու լավ տակ հացված ձիթայուղի մեջ բոլոր կողմերից շատ արագ-արագ տապակենք ու առանց համեմելու, որովհետև որ համեմենք ջուրը դուրս կտա, եփել պետք չի, այնքան որ պետքա կարմրացնենք բոլոր կողմերից, եփման պրոցեսը հետո ընթանալու է միևնույնն է, հիմա կտրատեմ ու միանամ ցույց տամ։ Ահա տեսեք, խմորը արդեն հանգստացել է, բացել եմ, այս այդ զանգվածն է, որը հիմա պետքա լցնեմ, փակենք, հետո վրան կքսեմ հենց մի փոքր ձիթայուղ, քունջուտի սերմեր ու կդնեմ ջեռոց, ցույց կտամ վերջնական տեսքը։ Ես հենց ամանի մեջ մնացած համեմված ձիթայուղը կսեցի վրան, մի փոքր նախշել եմ ու քունջուտի սերմեր եմ ցանել, տեսեք հաստությունն էլ այսպես, այս կանաչի է, էլի դե ոչինչ, ինքը ցենց ավելի համեղ կստացվի, ահա այսպես, հիմա կթողնեմ մի քիչ էլ հանգստանա, մի 5 րոպե ու կտեղափոխեմ արդեն ջեռոց, 200 աստիճանում էլ արդեն ինքը լավ կեփվի։ Ահա սա էլ խմորի մնացած մասն է, 2 հատ այսպիսի բատոն հացեր կթխենք։ Ահա, այս մեր կարկանդակը, կարելի է այդպես էլ ասել, մսով ուտեստը, այս էլ հացերը, 2 հատ այսպիսի համեղ փափուկ, տեսեք, լավ հացեր ենք ստացել, որ կտրեմ ցույց կտամ տակա, այս էլ հիմա տեսեք ինչքան չոր է ինքը, որտեվ նոր եմ հանել, հենց ինքը ինչքան մնա ներսի գոլոշիով փափկելու է ավել, եթե տաք եք սիրում ու չոր եք ուզում, հենց հիմա կարող ենք կտրել, եթե չէ մնանք փափկի, այս դնելու եմ, որ լցնենք հետո վրան, այստեղ էլ գազարով, սխտորով, ընկույզով, այդ սովորական աղցան, խմելիս ունելիով սովորական աղցան եմ պատրաստել, այդպես, հեսա որ կտրեմ, նորից ցույց կտամ։ Ահա տեսեք, այսպիսի ախորժելի տեսք ունի, շատ համեղ, մի խոսքով գնացինք վայելելու, այս էլ մեր հացը, ոյ գոլոշին խանգարում է, ուրեմն արդեն 3 է, Զոյկան ցայվել է, լողացել ես թե ցայվել ես, ցայվել է, հա ցայվել ես, որ լողանայիր, որտեղ էիր լվանալու, հա բողտիկը գլուխն էլ, չէ՞, հա ինքը մենակ ցայվել է ու քնելուց առաջ չեն կարել, հա մոզերը չեն կարել, քնելուց առաջ Զոյկան ուզում է ողջուններ հղի, ողջուն ենք ու քնելուց առաջ գնացել ենք խոֆեր, հա խանութը էդի առավոտ էինք գնացել ու հիմա ողջունում ենք, այսօր շատ ողջուններ ունենք, որովհետև նախորդ վլոգում չենք ողջունել ոչ մեկին, ես ես ես
Գրել եմ անունները, որ հիշեմ արևս։ Որովհետև շատ են, նախ առաջինը ողջունում ենք բոլորին։ Չէ՞։ Ողջունում ենք բոլորին։ Սիրում ենք բոլորին։ Ու հիմա սկսենք։ Առաջինը ողջունում ենք Ալիսա Քուրիկին։ Բարձ Ալիսա Քուրիկ։ Հետո ողջունում ենք Անին։ Բարև Անի։ Սյուզի Քուրիկը խնդրել էր, որ ողջունենք իր աղջիկ Անին, որ այս բոլորը իրենք բոլորը քո հետևորդներն են, իրանք քեզ շատ-շատ են սիրում, գիտես։ Բարև Անի։ Հետո ողջունում ենք Շուշան Քուրիկին։ Բարև Շուշա Քուրիկ։ Ողջունում ենք Մարիամ Քուրիկի տղաներին, որոնք քեզ շատ-շատ են սիրում։ Բարոս Մարիա Քուրիկ։ Մարիա Քուրիկին, Հարութին ու Հովսեփին։ Բարոս Մարիա, բարև Հովսեփ։ Հարութ, բարև Հովսեփ։ Բարոս։ Եվ վերջում ողջունում ենք Ռուսաստանում ապրող մեր 3 հետևորդներին, էլի փոքրիկ երեխաներին՝ Ռիմային, Անգելինային եւ փոքրիկ Ալեքսին։ Բարև Ռիմա, բարև Անգել, բարև Ալեքս։ Ապրես, ինչ են մտապահում ես անունները։ Իրանց մայրիկն ասում է, որ իրանք լավ չեն հասկանում, դու ինչ ես խոսում։ Բայց մայրիկը, քանի որ իրենք Ռուսաստանում են ապրում, լավ հայերեն չեն խոսում։ Հա, իրանք քեզ շատ են սիրում, այո, իրանց մաման ասում է, մի քանի անգամ հետո առաջ են կանում, որ զոյկային լսեն։ Ապրես, ու ողջունում ենք նաև մեր բոլոր մեծ ու փոքր հետևորդներին, չէ՞։ Դու իրանց սիրում ես բոլորին։ Դե նայ իմ հատ էլ ասա։ Բարև Ռիմա, բարև։ Չէ, ասա, որ դու բոլորին սիրում ես։ Բոլորին սիրում եմ։ Պաչիկներ։ Ապրես, այկա։ Կարծում եմ բոլորիդ հիշեցինք, ում էլ որ չենք հիշել, կներեք, մի անգամ էլ կգրեք, այդ էլ հաջորդ վլոգում կշնորհավորենք։ Ողջունները հղեցինք, վերջացրեցինք, այստեղ հավի կրծքամուսով կոտլետներ են պատրաստել երեխաների համար, դրել էին սառնարանը, գիշերը, ամանովը, հիմա նոր սարքեցին, այդ ֆարշը, էլի խճողակը, որ ընդանա, երեխաները ուտեն, մինչև մենք գնանք սենյակ ու զրուցենք։ Եկել եմ Ալենի բրդուճը նկարեմ։ Ահա, այսպես կծու կեչուպա լցրել, ես իմ թխած հացնա ու մի հատ կոտլետ։ Հերիկա, այդքանը քեզ ասես։ Էս մեր թխած հացնա։ Ոայ, կամերաս ինչ էլ կեղտոտա, լավ չի երևում։ Քրտնելա բանից։ Ահա, բարի ախորժակ։ Ես միացել եմ կրկին այս գողտրի կանկյունից, այդ նշանակում է, որ միասին զրուցելու բան ունենք։ Շատ հաճախ գրեթե բոլոր վիդեոների մեկնաբանությունների բաժնում գերակշիռ մասը շնորհակալություն են հայտնում ինձ միշտ խորհուրդներ տալու համար, բարի խորհուրդներ ու շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ, նախ բոլորից եմ շնորհակալ դիտելու, այսքան բարձր դիտումների իմ ալիքի համեմատ եմ ասում, հիմա մեկը չասի, թե 5000-6000-ը բարձր չի, իմ հետևորդներին համապատասխան, համեմատ, բարձր դիտում եմ ես դա համարում, որ մարդիկ սպասում են, որ ես այդ դիտումները ոչ թե հավաքում եմ ամիսների ընթացքում, այլ վիդեոն տեղադրելուց հենց մի քանի ժամ հետո արդեն ես ունեմ իմ ապահոված են իմ դիտումները, այդ խոսում այն մասին, որ մարդիկ սպասում են իմ վիդեոներին։ Շնորհակալ եմ բոլորիցը դիտելու, լայքելու, բաժանորդագրվելու, չգիտեմ, մեկնաբանություն գրելու համար, ովքեր բաժանորդագրված չեն, կարող եք բաժանորդագրվել, վիդեոն նայելուց, եթե ձեզ դուր է գալիս, կարող եք մի հատ լայքել, դա ձեր համար ուղղակի մի հատ մեկ մատի շարժում է, բայց իմ համար ես ուրախանում եմ, որ տեսնում եմ լայքերի քանակը շատ է, շնորհակալություն եմ հայտնում, շնորհակալ եմ բոլորիցը, բայց կա մի հատ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, որոնք չնայելով, որ իրենք իմ տարիքին են կամ իմ տարիքից էլ մեծ, իրենք գրում են, որ ինձանից
ինձնից շատ բան են սովորում, որ ինձնից սովորելու շատ բան ունեն, որ լսում են, որ ինձ լսելով թեթևանում են, որ որոշ հարցերում կողմնորոշվում են, կամ ինչ ինձ լսում են, փոխել են իրենց աշխարհայացքը, փոխել են իրենց վերաբերմունքը կյանքի հանդեպ, մարդկանց, տղամարդկանց, իրենց կողակցի հանդեպ, կամ արդեն ավելի ճիշտ են դասավորում իրենց օրը, ավելի հետաքրքիր ժամանակ են անցկացնում, ավելի ճիշտ են կարողանում բաշխել իրենց ժամանակը, ու այդ ամենը ես ինձնից չեմ ասում, իմ մեկնաբանություններում բոլորը գրված են, բոլորը այնտեղ են ու կարող եք կարդալ, չգիտեմ, տեսնել։ Շնորհակալ եմ բոլորից, այդ խոսումա ձեր մեծ ահոգության մասին, որ դուք մարդը կարողա անի, բայց չարտահայտվի։ Այդպիսի տեսակ էլ կա, չէ՞, որ ասում եմ, ես դա գիտեի, բայց դե այդ էլ մեծ ահոգության նշան է։ Ուզում եմ ասեմ, որ սիրելիներս, այդ ես ջանք ու երանդ չի այնպես շատ, որ ծախսում եմ, նստում, կարդում եմ գրքեր կամ բան, որ ես սկիսվեմ։ Դա իմ ապրելակերպն է, դա իմ ապրելակոչն է, ես այդպես եմ ապրում, ես չեմ կարողանա ոչ ոքի նեղացնել, ես ինձ լավ չեմ զգա, եթե իմանամ, որ իմ պատճառով ինչ-որ մեկը այդ օրը տխրել է, առավել եւս արտասվել է, ես չեմ կարող հանդուրժել, եթե ինչ-որ մեկը չեմ կարող տանել, չեմ կարող հանգիստ քնել, եթե գիտեմ ինչ-որ մեկը այդ պահին իմ կարիք ունի, իմ օգնության կարիք ունի, ես կարող եի իրեն օգնել առանց ինձ վնասելու, առանց ինձ իմ անձը վնասելու, իմ թանկ ժամանակից իզուր ծախսելու կամ ինչ-որ, ես կարող եի իրեն օգնել ուղղակի, բայց ես դա չարեցի, ես չեմ կարողանա քնել։ Ես էլի եմ ասում, ես ունեմ այսպիսի մի տեսակետ, որ ես օգնում եմ մարդկանց իմ հնարավորությունների ու իմ ուժերի չափով, չվնասելով իմ ինքնասիրությունը ու չվիրավորելով կողքինին, մեկ այլ երրորդ անձի։ Հիմա ինչի եմ խոսքը տանում սրան, հիմա արդեն երեկո է, ես շատ հանգիստ, կարող էի գործերս վերջացրել եմ, կարող էի արդեն մի փոքր էլ պետք է խաղամ երեխաներս հետ ու պարկեմ քնեմ, բայց ես իմ քունը չի տանում, որովհետև ես գիտեմ, որ այս պահին կամ մեկը, կամ շատերը, բայց ինձ համար հենց այդ մեկը իմ աչքին ընկավ, որը ունի այս պահին իմ եւ ձեր օգնության կարիքը։ Հիմա ասեմ ինչ, ուրեմն ես հենց այսպես խմբերից տեղեկացա, որ իմ շատ լավ բլոգերներից, ֆուդ բլոգերներից մեկը, ու նաև ով իմ լավ ընկերուհի կարող եմ համարել, որովհետև ինքն իսկապես անձամբ չենք տեսել իրար, անձնապես չեմ ճանաչում, բայց իր մարդկային բարձր որակների մասին ես դա վստահեցնում եմ, որ նա շատ լավ անձնավորություն է ու ինքն ունի մեր օգնության կարիքը հենց այս պահին, ալիքը, այսինքն ոչ թե ինքն անձնապես, այլ իր ալիքը։ Ուզում եմ, որ մենք օգնենք մեր շատ սիրելի Իրինային, այո, ալիքի օգտատերը Իրինան է, ով ունի շատ համեղ, շատ հետաքրքիր խոհարարական ալիք, Միրֆկուսով կամ համերի աշխար, հղումը անպայման, ես վիդեոյի մեջ այստեղ չեմ տեղադրի, անպայման կլինի թե մեկնաբանությունների բաժնում, թե նկարագրությունների բաժնում, թե իմ ինչ վերնագիր, որ կընտրվի այս վիդեոյի համար, թե այդ վիդեոյի մեջ, որ դուք անպայման տարբերակ չունենաք իր ալիքը չգտնելու։ Ու ես համոզված եմ, որ մենք օգնելու ենք Իրինային հատել հազարի շեմը, որովհետև ես արդեն ձեզ մարիամ մասը բացատրել եմ, թե որը որից հետո է, ուրեմն մեր Իրինան արդեն ունի 4000 եւ ավել ժամ դիտում, այսինքն իր ալիքը դիտում են շատ, ուղղակի գործի բերման պատճառով, շատ զբաղված լինելու պատճառով նա չի կարողանում երկար ժամանակ անցկացնել YouTube-ում, որպեսզի կարողանա էջը շատ ակտիվ պահել ու շատ հետևորդներ հավաքել։ Դրա համար ես ուզում եմ, որ մենք օգնենք Իրինային, ու ես համոզված եմ, ոչ գիտեմ հիմա ինքն ինչքան ունի, 400 քանիս էսպես, ես համոզված եմ, որ եթե մենք ուզենք, ախր նայեք, 5000 հետևորդ ենք, իմ վիդեոն նայում են 5000-ից ավել մարդիկ, եթե ընդամենը 10%-ը բաժանորդագրվի, գոնե 10%-ը, մեր Իրինան կունենա արդեն 1000
1000 հետևորդ։ Ես մեծ բան չեմ խնդրում, չեմ խնդրում, որ յուրաքանչյուրդ, բոլորդ կարող եք օգնել, եթե դուք եք բաժանորդագրված կամ եթե ունեք տանը երեխա, երեխայի հեռախոսով կամ ամուսնու, կարող եք բաժանորդագրվել, բայց չսեղմել նույնիսկ զանգակը, որ վիդեոն չգնա, բայց դուք հետևեք, եթե ասենք մենակ դուք եք հետևելու, օգնենք նրան, որովհետև Իրինան դիտումների կարիք չունի, ինքը դիտումները ունի իհարկե ալիքը, բայց շատ բարձր են, շատ լավ են ու ինչի պատճառով, հիմա կասեմ։ Ուղղակի հիմա այս պահին մեր Իրինային հարկավոր են բաժանորդներ։ Բաժանորդներ, իհարկե, ռեալ հետևորդներ բոլորիս են հարկավոր, բայց կոնկրետ մեր Իրինային հենց այս պահին հարկավոր են ռեալ բաժանորդ հետևորդներ, որպիսի ինքը կարողանա, նա կարողանա մոնետիզացնել իր ալիքը, եւ դա մեծ ոգևորություն կբերի նրան, որպիսի էլ ավելի համեղ հետաքրքիր բաղադրատոմսեր ներկայացնի։ Ի սկզբանե ասեմ, որ Իրինան չգիտի այս մասին, ինձ ոչ ոք չի խնդրել, առավել եւս ոչ ոք այլ միջոցների, իմ մոտ այդ միջոցները չկան, նախապես ասեմ, հասկանում եք ինչի մասին է, ես դա անում եմ իմ ցանկությամբ, իմ մտքով անցնում եմ, ես հետևում եմ շատ-շատերին, ես նկատում եմ շատ լավ ալիքներ, ու երբ որ ես զգում եմ, որ տվյալ ալիքը արդեն ինքը աշխատում է այդ ալիքի տերը, աշխատում է այդ ուղությամբ, ջանք ու եռան չի խնայում, նկարում է շատ լավ բարձր որակի վիդեոներ, ասելիք ունի, ուզում է ինչ-որ բան ասել, իրենից սովորելու շատ բան ունենք, ես նկատում եմ այդ ալիքները ու ուզում եմ իմ փոքրիկ օգնությունը ցուցաբերել նրանց, այլ ոչ թե սպասել, որ իրենք խնդրեն։ Ես չեմ սիրում, երբ ինձ խնդրում են, ես սիրում եմ, որ ես անեմ ու իրենք ուղղակի մի հատ սովորական շնորհակալությունը կամ այն պահին, որ հիմա ես երթվում եմ, որ Իրինան չգիտի այս մասին, ես իրեն չեմ ասել, չգիտի, որ ես իրեն գովազդ եմ, իր ալիքը գովազդելու եմ, բայց այն, որ Իրինան հիմա այն վիդեոն նայում է ու հենց այս պահին ինքը ժպտում է ու սենց իր աչքերին միգուցե արցունք հայտնվի կամ ժպտա, այդ տեսեք փշաքաղվեց մարմինս, այդ ինձ համար ամեն ինչ է, հավատացեք, մյուս բոլոր միջոցներից էլ ավելին է ինձ համար այդ 1 րոպեվա Իրինայի կամ իր աղջիկների կամ մայրիկի, որոնք հաստատ տեղյակ են իրենց ժպիտն ու ուրախությունը։ Էնպես որ հիմա Իրինայի մասին։ Մեր Իրինան արդեն 16 տարի եւ ավել, 16.5 տարի է ապրում է Իսպանիայում իր երկու հրաշ գեղեցկուհիների հետ միասին։ Ուրեմն Իրինան անցել է խոհարարական կուրսեր, հրուշակագործ է, ունի առաջի եւ երկրորդ կարգի խոհարարի բարձրագույն կոչում, աշխատել է ռեստորաններում, աշխատել է մանկապարտեզներում որպես խոհարար եւ հենց հիմա էլ աշխատում է մանկապարտեզում որպես խոհարար եւ խոհարարի օգնական, այսինքն ինչ գործ որ լինում է խոհարարության հետ կապված, նա է անում, քանի որ գիտեք, հիմա այս կոവിഡ്ի պատճառով խոհանոցում չեն անում մանկապարտեզներում, իմ կարծիքով, ես այդպես եմ, որտեղ մեզ մոտ էլ է այդպես, մանկապարտեզներում չեն եփում, այլ հատուկ ինչ որ տեղերից բերում են ուտելիքները, ամեն դեպքում Իրինան աշխատում է մանկապարտեզում որպես խոհարար, ու ինչ կարող եք գտնել նրա ալիքում, ինչ որ ուզում եք պատրաստել, բոլոր ամեն ինչ իր գաղտնիքներով, իր նրբություններով Իրինան մեզ ներկայացնում է, ինչպես պատրաստել են ամենահամեղ էգլերը, որ երբեք չփչանա, ոչ մի հատիկը չփչացնեք, այն ամենահամեղ թխվածքների, խմորեղենների, ուտեստների, աղցանների բաղադրատոմսերը կարող եք գտնել Իրինայի ալիքում, ու դրանից բացի, որ ավելի կարևորը, Իրինան շատ լավ անձնավորություն է, շատ լավ աղջիկ է, ու ձեր հարցերին էլ մեծ սիրով կպատասխանի, այնպես որ հենց հիմա, ովքեր որ նայում են, ուղղակի խնդրում եմ, եկեք օգնենք Իրինային, գնանք իր ալիք, բաժանորդագրվենք, ուրախացնենք Իրինային, ես էլ եմ շատ ոգևորվում, երբ որ տեսնում եմ, որ այն ալիքը, որը որ ես խորուրդ եմ տալիս ձեզ, իդեպ ես դա անում եմ ձեզ շատ սիրելով, որպեսզի դուք հետևեք լավ ալիքների, ու մից որ ինչ-որ բան կա սովորելու, բան կա լսելու, այլ ոչ թե ալիքներ, որ ես ուղակի գովազդեմ, դուք նայեք ու ասեք լավ էս ինչ էր, էլ ինչի համար, ու ոչ մի բան չսովորեք, միայն ծախսեք ձեր թանկարժեք ժամանակը, ես դա չեմ ուզում, իսեր աստո, ես դա չեմ ուզում, որովհետև ժամանակ ամենա թանկն է, ու եթե դուք պետք անստեք նայեք ու բան չսովորեք, մի հատ էլ ջղայնանակ, ներվայնանակ, ես դա ձեզ խորուրդ չեմ տա, ով ուզում է ինձ խնդրի, ինչ ուզում են դա անեն, իսկ Իրինայի ալիքը ասում եմ, մեր միրֆկուսը, այդ ալիքը, այն ալիքն է, որ կարող եք գտնել, որտեղ կարող եք գտնել յուրաքանչյուր խմորեղենի, թխվածքի, ամեն ինչի բաղադրատոմս իր գաղտնիքներով ու նրբություններով, այնպես որ մի համուր կերպով հիմա գնում ենք Իրինայի ալիք, բաժանորդագրվում ենք, սեղմում ենք զանգակը
ու մի հատ սենց հետաքրքիր հավեսով մեկնաբանություն գրեք, որ Իրինան էլ իմանա, ոգևորվի, որ ես էլ իմանամ, ոգևորեմ, որ դուք իմ խնդրանքով, ես չեմ ասում իմ առաջարկով կամ իմ խնդրանքով գնացել ու միացել եք մեր Իրինայի ալիքին։ Դե ի՞նչ, բոլորս դեպի Միրֆկուսը գնում ենք, դեպի համերի աշխարհ, բացահայտենք բոլոր համեղ թխվածների եւ ուտեսների, բաղադրատոմսերի գաղտնիքները։ Սպասում եմ ձեր բարձր ակտիվությանը, տեսնեմ։ Ես վստահ եմ, որ շատ լավ ալինելու ու ես Իրինայից շատ ես եմ ուրախանալու, եթե մենք կարողանանք հատել 1000-ի սահմանը։ Ես իմ ամենամենալավ հետևորդների հետ գնացինք Իրինայի ալիք հենց այս պահին։